Reflecting on his wake-up call, Armenia extends its Հայաստանը շարունակում է լիովին հավատարիմ մնալ Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանը, ԵԱԿ Միսկին խմբի համանախագահության միջազգայնորեն ճանաչված մանդատի ձևաչափի շրջանակներում, եւ Հայաստանը ընդգծում է Արցախի անվտանգության եւ կարգավիճակի գերակայությունը։ Արցախի ժողովուրդն իրավունք ունի առանց որևէ սահմանափակման ազատորեն որոշելու իր քաղաքական կարգավիճակը, ազատորեն հետամուտ լինելու իր տնտեսական, սոցիալական եւ մշակութային զարգացմանը։ Ինքնորոշման իրավունքի հիման վրա սա է խաղաղ կարգավորման առանցքը։ Հայաստանը նաև ընդգծում է ատելությունը եւ անհանդուրժողականությունը բացառելու եւ մարդկանց միջև շփումներ խթանելուն ուղված լուրջ ջանքեր ներդնելու կարեւորությունը։